ստացավ արցունքներ կարոտ եւ զուգահեռ հպարտության զգացում պայքարի ոգի։ Արցախի հանրապետությունը նշում է 31-րդ տարեդարձը։ Արցախի երկրորդ պատերազմից հետո իշխանությունը բարեր չի գտնում։ Ստեփանակերտի հուշահամալիր այցելած ռազմական եւ քաղաքական գործիչները համառորեն խուսափում էին լրագրողներից։ Շուշին անձելի մեջ մեղադրի Արցախի գեներալներին։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը հրաժարվեց պատասխանել լրագրողների հարցերին, անվտանգության խորհրդի նախագահ Վիտալի Բալասանյանն էլ ասաց տոն է, բայց խորհուրդ տվեց Աղավնոյի և Բերձորի հանձնելու մասով ուսումնասիրել նոյեմբերի 9-ի հայտարարությունը այլընտրանքային ճանապարհի վերաբերյալ։ Խնդրում եմ պարզաբանեք, որովհետև նաև Բերձերում ադրբեջանցի գեներալների հետ էի շրջել, հետո լուսանկարել։ Դուք կդիմեք մեր մամլո ծառայության, մի օր մամլո ասուլիս կանենք, բոլոր հարցերի պատասխանը կտանք։ Առիթ օգտագործելու բան չկա։ Լսել եք ինչ եմ ասել։ Նորից եմ ասում, լսել եք ինչ եմ ասում։ Եթե ձեզ թվում է, թե թույլատրել է բոլոր հարցերը, բոլոր տեղերում պատասխանել, դա չարչար սխալում է։ Դուք նախին պատասխանել եք, պարոն գեներալ, հիմա խնդիրը ինչու՞ն է։ Արցախի ներքին գործերի նախարար Կարեն Սարգսյանը անդրադարձավ պաշտպանության բանակի նախկին հրամանատար Միքայել Արզումանյանի կալանավորմանը, ով մեղադրվում է Շուշին հանձնելու մեջ, իսկ պաշտպանության բանակի նախկին հրամանատար Լևոն Մնացականյանը կասկածի տակ դրեց մեղադրանքի հիմքերը։ Ինչ որ փուլում դուք եք Շուշիում եղել։ Շուշիում չեմ եղել։ Առհասարակ չեմ եղել Շուշիում։ Շուշ գյուղում ինչ խորհրդատվություն է եղել ձեր եւ Սամվել Բաբայանի մասնակցությամբ։ Սեղնախի օպերացիան ինչպես է տապալվել, չի խոսում։ Առնչությունն եմ այդ օպերացիայի հետ էս։ Կազմակերպը չի եղել, ա դու գիտեք ով ու հարցելող եք իրան։ Ընդհանրապես այդ կապ չունի։ Ես միայն կարող եմ ասել, որ արտակարգ իրավիճակները զբաղում էր փրկարարական աշխատանքներով եւ հումանիտար աղետը կանխելու աշխատանքներով։ Արցախցիները մտահոգ են, նոր ճանապարհի շինարարությունը ադրբեջանցիների վերահսկողության տակ է։ Լուսին Ղազարյան, Հայկ Սուքիասյան, Երկիրն Այսօր, Արցախ։